Հաղորդման գործընկերն է Report AM կայքեջը։ Report AM իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Երկիր մեդիայի և ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Այսօր մենք կխոսենք հայկական ռադիոյի մասին։ Հետևեք մեզ։ թվականի սեպտեմբերի 1-ին առաջին անգամ եթերում հնչեց Երևանի ձայնը։ Հենց այդ օրն էլ համարվում է հայկական ռադիոյի ծննդյան օրը։ 85 տարի հետո ռադիոալիքները բազմապատկվել են։ Ռադիոն մեծամասամբ կորցրել է իր տեղեկատվական գործառույթը ու չնչին բացառությունները չհաշված, հիմա եթերում ավելի շատ գովազդ ու երաժշտություն է սփռում, որոնք ընդմիջվում են ինֆորմացիոն կարճ բլոկերով։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ներդարում ինչ է անում ռադիոն, մի կերպ գոյատևում է, այսօր վաղը փակվելու վտանգն աչքի առաջ ունենալով, թե հարմարվելով նոր պայմաններին, դեռ երկար ժամանակ կուղեկցի մեզ թե տանը ու աշխատավայրում, թե ավտոմեքենաներում ու համացանցում։ Բարի երեկո։ Կարծում եմ կհամաձայնեք, որ բավական երկար ժամանակ Հայաստանի ռադիոն ուներ մեծ համարում և կարողացավ ձևավորել բավական ամուր ավանդույթներ։ Այսօր այդ ավանդույթները որքանով ենք ներկայացնում և որքանով կարող ենք դրա կարողը համարել մեզ։ Երևի մենք պետք է նախև առաջ ասենք, ազգային ռադիոն դա բնական է բավական երկար պատմություն ունի, բայց FM դաշտը, որը զարգացավ, դա շատ կարճ ժամանակում է զարգացել և ես կասեի, որ 15 տարի, մոտավորապես մի այդքան է, 15 թե 17 տարի առաջի FM-ից սկսած, այս ընթացքում բավականի մեծ առաջընթաց եղավ, որովհետև մենք ընդհանրապես ոչ պատկերացում ունեինք, ոչ այդ դպրոցը կար, ոչ ընդհանրապես մենք հասկանում ենք ինչ է FM-ը կամ ասենք FM-ի ծառայությունը ինչումն է, որպես կոմերցիոն կառույց, այդպես։ Դե բնական է, որ ասենք ազգային ռադիոն իր խնդիրները կատարում էր համապատասխան իր կարգավիճակի, բայց FM-ը դա ավելի շատ հաղորդակցվելու, ավելի շատ կոմերցիոն, ինչ-որ մի բան ցույց տալու, ավելի ճիշտ ասած վաճառելու, այսպես ասենք երաժշտական ֆոնի վրա ինչ-որ մի բան վաճառելու, երբ որ սկսվեց արդեն այդ գովազդների տարապ սենց անընդհատ և պետք էր այնպիսի մի ծրագիր անել, որ մարդիկ լսեն, անընդհատ գովազդ լսել հնարավոր չէր, այսպես ես ասեմ, որ առաջընթաց հաստատ կա, հաստատ, որովհետև բավականի շատ մարդկանց եմ ես ճանաչում, հիմա արդեն ոչ այնքան երիտասարդ, բայց և երիտասարդներ, որոնք այդ դպրոցը անցան, և հիմա մեր լրատվամիջոցներում աշխատում են բավականի այսպես համարձակ և վստահ, դա լավ բան է։ Այո, նշեցիք FM-ների առաջընթացը, իսկ բազմազանություն ապահովում ենք, թե դա միայն հաճախականությամբ է արտահայտվում։ Երկրի և քաղաքատնտեսական վիճակն էլ է կարևոր, ժողովրդի վիճակն էլ է կարևոր, որովհետև մենք պետք է կարողանանք տարանջատել ամեն ինչը, որ և ունենանք համապատասխան լսարան, որ այդ լսարանին դիմենք, բայց մեր ընդհանուր, ասենք, այդ ուրեմն ամբողջը այդքան տարանջատված չէ, դեռ միատար էր, մի տեսակ խառն էր։ Եվ ստեղծել ինչ-որ, շատ են ասում այդ ձևաչափի մասին, ինչ-որ համապատասխան ֆորմատի ռադիոկայան, կարելի էր և շատերը փորձում էին անել, ասեմ, որ դա բերում էր լսարանի կրճատմանը։ Ավելի շատ մարդիկ ձգտում էին այնպիսի ծրագրեր անել, որ դա լինի ավելի մասսայական և համապատասխան գովազդը ավելի շատ լինի և լսարանը մեծ լինի։ Ես կարեմ ասեմ, որ Հայաստանի, դե Երևանի, այսպես ասենք, Երևանի ուրեմն FM դաշտը շատ նմանատիպ է իրար, և երաժշտական առումով, և մոտեցումների, և լրատվական առումով, ոչ մի արտարոց բաներ չեմ տեսնում ոչ մեկի մոտ, գրեթե նույն բանն է, չհաշված վերահեռարձակվողները, որովհետև դա արդեն մերը չի, ես չեմ համարում, այսինքն այն ինչ-որ վերահեռարձակում են, դա բնական է, որ մեր աշխատանքը չի, դա վերաբերում է ուրեմն արտասահմանյան ռադիոկայաններին, դա ուզում է ուրեմն ռուսական ռադիոկայաններին, չգիտեմ, ազատությունն է կամ էլի ֆրանսիականն ինչ-որ, իրենք իրենց ծրագիրը կատարում են, և մեր, ինչպես ասում են, մեր մտածածի, մեր ստեղծածի հետ շատ քիչ առնչություն ունեն, դրանք ուղղակի մեծ գումարներ ունեն, իրենք կարող են այստեղ այդ բանը ստեղծել։ Ներկայում փաստորեն հեռուստաընկերությունները բավական հաճախ ստանում են մեղադրանքներ, որ չեն կրում իրենց կոչումը, այսինքն չունեն կրթող, դաստիարակող ֆունկցիայի իրականացում։ Սա որքանով կարող է անդրադառնալ ռադիոյին և արդյոք ռադիոն հատկապես FM ձևի մեջ ունի այս խնդիրը։ Ընդհանրապես մենք պետք է մի քիչ առաջ նայենք, և աշխարհը գնում է այսպես մի բառ ասեմ, երևի ավելի ինտերնետացման
Այսինքն այդ թվում եւ հերուստա ռադիո միջավայրը անպայման։ Ինչ որ մի ժամանակ է գալու եւ դա շատ մոտ է, երևի տարիների ընթացքում, երբ բոլոր հերոստատեսությունները եւ ռադիոները անպայման ինտերնետում կլինեն տեղադրված, ել չեմ ասում թերթերը, որովհետեւ իմ իմացած ինֆորմացիայով ես գիտեմ, որ շատ հեղինակավոր թերթեր համաշխարային, նրանք արդեն իրենց տպագրական նյութի մի մեծ մասը տալիս են ինտերնետում եւ թերթերի քանակը պակասացնում են, որ վաճառվի դա, ծախսը քչանա։ Հիմա ռադիոներին անդրադառնանք։ Ես մտածում եմ, որ ռադիոյի ապագան էլ է ինտերնետը, այսինքն ինտերնետ ռադիոն դա ապագայում լինելու է շատ նորմալ սովորական բան, եւ այստեղ էլ պետք չի ինչ-որ մեկին համոզել, թե գիտեք, ինձ 100 հոգի են լսում կամ 10 հոգի են լսում, պարզապես ով մտավ հանկարծ, ինչպես ասում են, կպավ քո այդ կայքին, նշանակում է արդեն դու կարող ես պատկերացնել, թե որ ժամին քանի հոգի է լսել, այսինքն դու ոչ միայն կարող ես ռադիոն լսել, դու կարող ես միանալ ինտերնետին եւ նույնիսկ ասենք այդ DJ-ին կամ հաղորդավարին տեսնել ռեալ ժամանակի մեջ, այսինքն ոչ թե ֆոտոն, այլ պարզապես այդ տեխնիկան կա, դա թանկ տեխնիկա է, բայց ինձ թվում է մեզ էլ կհասնի շուտ մոտ ապագայում։ Հեռանկարը կա, ռադիոն պետք է անպայման ինտերնետային դառնա, իսկ ինչ որ վերաբերում է, թե ինչ ֆորմատ կընտրի, դա իսկապես ամենակարևոր խնդիրն է յուրաքանչյուր տեսակի համար։ Իհարկե, ռադիոն այնուամենայնիվ մնում է որպես ոչ թե կրթող, այլ դա լրատվամիջոց է, պետք է դա խոստովանել, որ այդպես է, այսինքն մարդիկ կարող են ինչ որ մի բան իմանալ, բայց դա պարտադիր չի, որ դասախոսություն լինի կամ ասենք շատ բարձր ինչ-որ գաղափարներից խոսեն, պարտադիր չի դա։ Կարող է այդպիսի բան էլ լինել, եթե ինչ-որ մեկը իր փողերը ուզենա այդպես ծախսի, կարող են ծախսել։ Մենք պետք է հասկանանք, որ FM դաշտը դա կոմերցիոն դաշտ է, այսինքն մարդիկ ստեղծել են պարզ ասած մի խանութ, որտեղ մի բան կա, որը պետք է վաճառվի, իսկ ասենք մենք ինչ կարող ենք վաճառել, դա մեր տնտեսական վիճակից է կախված և գովազդատուների այդ թվում։ Այո, եւ որքանով է գովազդատուն այսօր վճռորոշ դեր կատարում այ վաճառվող ապրանքի ձևավորման հարցում, նկատի ունեմ ծրագրերի կազմման տեսակետից։ Գովազդատուն շատ բացասական դեր է կատարում, ես դա կարող եմ ասել, որովհետեւ ֆինանսավորվում է միայն այն ճյուղերը, որը մեզ տանում է հետ, ոչ թե առաջ։ Ես այդպես եմ տեսնում։ Խոսքը վերաբերում է, ասենք, հեռուստարադիո այդ տարածքին, որովհետև ամենաէժանագին, ամենաթեթևագին, ամենա, ինչպես ասում են, անհետաքրքիր բաներն են անպայման գովազդատուները լցվում, շատ լինում, ես հասկանում եմ ինչի հետ է դա կապված, որովհետև ամենաստորինը միշտ ամենաշատն է լինում, այդպես է, ցանկացած ստորին բան, նա միշտ մեծ աուդիտորիա է ունենում, դա բնական է, եւ նրանք ուզում են, որ իրենց անունը ավելի շատերը իմանան, բայց դեռ մենք չենք հասել այն մակարդակի, որ մեր ապրանքը գովազդվի այն հաղորդումներում, ինչին մենք արժանի ենք, այլ ոչ թե ամենտեղ։ Դրան պետք է ուրեմն մեր գովազդատուներն էլ հասնեն։ Օրինակ ես շատ հետևել եմ եւ ասեմ, որ լավագույն բրենդերը աշխարհի, նրանք ամենտեղ չեն երևում, իսկ երևալուց հետո շատ տպավորիչ են, որովհետեւ նրանք գիտեն իրենց քաշը, գիտեն իրենց արտադրանքի արժեքը, իսկ քանի որ մեր արտադրանքը արժեք չունի, նա ամենաստորինի վրա պետք է լինի, դա բնական է։ Բարի Երիկո։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նախ պիտի խնդրեմ մեկնաբանություն այն առնչությամբ, թե ռադիոն երբ ծրագրերը կազմում է, ինչով է առաջնորդվում, ավելի վճռորոշ է պահանջարկը ունկնդրի կողմից, թե գովաստատուի ճաշակը պահանջը ավելի պարտադրող է դառնում։ Գիտեք, տարիներ առաջ, երբ նոր-նոր անկախ ռադիոկայանների, այսպես FM-ում գործող ռադիոկայանները նոր-նոր ձևավորվում էին, թերևս կայացման շրջանում առաջնային էինք համարում ծրագրավորումը ռադիոկայանի ըստ այն կանոնների եւ երևույթների, որոնք որ համաշխարհային այսպես ասպարեզում արդեն մեծ փորձ ունեին, այսինքն մենք վերցրել ենք ամերիկյան փորձը, եվրոպական ռադիոկայանների փորձը, իսկ տարիներ անց, հետեւաբար երբ արդեն կանգնեց խնդիր ինչպես գոյատևել, հա, շուկայում դիմանալի շահույթ եւ եկամուտ ունենալ աշխատակազմ պայել եւ այլն, հետեւաբար շատ շատ ռադիոկայաններ, ինչ խոսք, արդեն ծնկի եկան, հա, ռադիոընկնդրի պահանջներին եւ շատ դեպքերում ծրագրերը վերափոխվեցին, հարմարացվելով հնարավորինս ռադիոընկնդրին, բայց չեմ կարծում, որ դրանից ռադիոկայանները շատ են տուժել, որովհետեւ այսօր FM-ում
բազմաթիվ ռադիոկանալներին գործում, յուրաքանչյուրը գտել է իր խորշը երաժշտական։ Մեկը հաղորդում է երաժշտություն ռիթմիկ ավտոմեքենաներում լսելու համար, մյուսը նախապատվությունը տալիս է բացառապես հայկական երաժշտությանը, մյուսները այսպես շեշտը դնում են լրատվության վրա։ Մի խոսքով յուրաքանչյուրը կարծես թե գտել է իր խորշը եւ ունկնդրի համար կա ընտրության մեծ հնարավորություն։ Այսինքն ուզում եք ասել, որ ոչ միայն իրենք FM-ներն են ձևավորվել որպես տեսակ, այլև ունենք ձևավորված լսարան։ Այո, իհարկե, այսինքն եթե թերևս մինչև 95 թվականը, այդպես ասեմ, իհարկե ընդմիջումով այսպես կոչված պատի ռադիոն էր, հա, գերակշռում, ռադիո ունկնդրման առումով։ Լարանցումները բերված են յուրաքանչյուր բնակարան եւ հավատացեք, մարդիկ լրատվությունը սովորության համաձայն ակնկալում էին հենց ռադիոից։ Չորանանք, որ թեկուզ նույն խորհրդային տարիներին, հա, մեծ հայրենական պատերազմի ժամանակ հիմնական լուրը ոչ թե մամուլից էր, այլ ռադիոից էին։ Բոլոր տեղերից, բարձրախոսներից հնչում էր ռադիո ծրագրեր, ընթացիկ իրավիճակը եւ այլն հիշենք թեկուզ Լևիտանին։ Բայց 90-ականներին դա ռեզոնանս էր այն տարիների, թե ոչ, ռեզոնանս չկար, պարզապես 95 թվականին, երբ առաջին FM ռադիոկայանը HFM 105.5-ը մտավ եթեր եւ սկսեց հեռարձակվել FM տիրույթում, դա առաջին անկախ ռադիոկայանն էր։ Միջև դա ռադիոն մենաշնորհն էր միայն պետության, ասենք այդպես։ Կար հանրային ռադիո, որը որ այսպես տարբեր լեզուներով ծրագրեր էր տալիս, լրատվություն, երաժշտություն, մի խոսքով ամբողջ պահանջարկը ռադիո ունկնդիրների կարծես թե բավարարվում էր 1-2 ալիքով։ Այնուհետև այդ բազմազանության մեջ շատ ռադիոկայաններ սկսեցին յուրաքանչյուր առաջարկել իր ծրագրային ցանկը եւ հետեւաբար դրանով իսկ մեծ ընտրության հնարավորություն տվեցին։ Վստահ եմ, որ ռադիոյում ստեղծագործական միջավայր էր եւ այդ ստեղծագործական միջավայրը նպաստում էր նաեւ վառանահատականությունների ձևավորմանը։ Այո։ Այսօր ինչպիսին է ռադիո միջավայրը, արդյոք ստեղծագործական է, թե այն ամենայնիվ դեպի կոմերցիա շարժումն ավելի արտահայտված է։ Գիտեք, կան ռադիոկայաններ, որոնք հիմնված են անլատների վրա, նրանք այսպես առանցքն են ռադիոկայանի եւ նաեւ մշտապես փոփոխական նոր սերունդ է գալիս, որը որ կրթվում է, ինչ որ բան սովորում է։ Ցավում եմ, պետք է անկեղծ ասեմ, այն վառանատականությունները, որոնց ես ճանաչում էի դեռ անցյալ դարում, հա, անցյալ հազարամյակում, այսօր շատ հազվագյուտ են հանդիպում։ Որքան ես իհարկե հասցնում եմ ուսումնասիրել, հա, թեկուս մնացած ռադիոկանալների ծրագրերը, բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ նոր սերնդի մեջ էլ կլինեն, այսպես նոր անհատականություններ, որոնք ինչու ոչ կապահովեն ապագան ռադիոյի։ Չնայած անկեղծ ասած, այսօր միանշանակ ռադիոն սկսել է զիջել իր դիրքերը, ինչպես նաև եւ հեռուստատեսությունը, հավատացեք, այսօր մեծ մասը լրատվության շատ հատկապես երիտասարդության շրջանում, ակտիվ երիտասարդության շրջանում լրատվությունը եւ երաժշտությունը եւ ինչու ոչ նաեւ շատ հետաքրքիր ծրագրեր վերցնում են ոչ թե հեռուստատեսությունից կամ ռադիոյից, այլ արդեն ինտերնետից։ Եվ այս առումով ռադիոյի ապագան ինչպիսին պիտի լինի, հնարավոր է այդ համատեղումը տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ լինել, թե ոչ։ Դե, գիտեք, այսօր հասկայական քանակությամբ օնլայն ռադիոկայաններ կան, հազարավոր օնլայն ռադիոկայաններ, ըստ քո ճաշակի, սիրում ես դասական, կա ռադիոկայաններ օնլայն, որոնք բացառապես դասական երաժշտություն են հեռարձակում։ Բոլոր ժանրերում, բոլոր տեսակի ծրագրեր կան, ժամանցային ռադիոկայաններ, բացառապես ժամանցային ծրագրեր են հեռարձակում։ Այնպես որ այսօր նստած համակարգչի մոտ ունենալով ինտերնետին այսպես ելք, հա, համացանցին միանալու հնարավորություն, այսօր ունես մի այնպիսի ընտրություն, որ նույնիսկ չես կարող համեմատել, եւ այն ամենից, ինչ մենք ունենք FM տիրույթում, հա, հեռարձակվող այսպես ռադիոկայանների շրջանում, բայց միևնույն ժամանակ պետք է նաեւ ասենք, որ այսօր ռադիոկայանները մեծ մասամբ իրենց թիրախ, այսինքն ռադիո ունկնդիրների բանակը պատկերացնում են ավտոմեքենաներում, ղեկի մոտ։ Թերևս հեռուստատեսությունը, ինչպես հասկանում եք, այստեղ զիջում է իր դիրքերը, ինտերնետը դեռ այնքան չի զարգացել, որպեսզի ավտոմեքենայից, հա, 3G plus կամ չգիտեմ, այսպես, չգիտեմ, արբանյակային ինտերնետ ազդանշանը որսալ եւ ավտոմեքենայի մեջ ընտրություն կատարեն իրենց նախընտրած ռադիոյի,
Եվ կարծում եմ դեռ մոտակա մի քանի տարիները ռադիոն դեռ կլսեն ավտոմեքենաներում, ինչու ոչ նաև աշխատասենյակներում, իրենց աշխատատեղերում։ Ձվայնացման հեռանկարը չի կարող նպաստել ռադիոների գործունեության ակտիվացմանը եւ պահանջարկի մեծացմանը, պահպանմանը գոնե։ Եկեք հիմա տրամաբանենք, հա, ասենք թե թվայնացվեց ռադիոն, հա, բարձրացեց որակը ազդանշանի, ավելի բարձր որակի քան չի երաժշտությունը, խոսքը, նաև ինչու ոչ ծրագրերը, որոնք որ պատրաստում ռադիո կողմից, բայց նորից եմ կրկնում, մարդը հայտնվելով համակարգչի մոտ կնախընտրի լսել այն ռադիոկայանը, որը որ հեռացակում է իրեն հաճելի երաժշտությունը, այլ ոչ թե կհարմարվի այն ամենին, ինչ հիմա կա ռադիոյի տիրույթում, հասկանում եք, հետևաբար թվայնացումը փրկություն չի, ընդամենը որակի բարձրացում կլինի ազդանշանի, իսկ ռադիո ունկնդրի համար իմ պատկերացմամբ շատ ավելի լայն հնարավորություն է տալիս ունկնդրման օնլայն ռադիոկայաններին հսկայական ցանկը, որը որ այսօր ցանկացած որոնում, հա, ռադիո բարով կբերի մի 1000, 2, 3, 10000, ասենք ռադիոկայաններ եւ շատ հեշտ կարող ես գտնել այն, ինչ սիրում ես։ Հետևաբար թվայնացումը փրկություն չի, գրքին են առասարակ 10 տարի մաքսիմում կյանք տալիս, այսինքն այսօր թղթի վրա տպագրված գրքերին շատ-շատ մասնագետներ շատ կար ժամանակ են տալիս, որովհետև արդեն էլեկտրոնային գրքերն են ի հայտ եկել, որոնք որ շատ արագ գրավում են շուկան։ Հեռուստատեսությունը այլևս պետք չի լինի նստել սպասել քո սիրած ծրագրին, պարզապես կմտնես քո սիրած հեռուստատեսության կայք, կընտրես քո ուզած ծրագիրը եւ կնայես այն ժամանակ, երբ ցանկանաս, այլևս պետք չի լինի նստել հեռուստացույցի մոտ եւ սպասել, երբ է գալու քո սիրած ծրագրի, ասենք թե օրինակ այս ծրագրի ժամը, հա։ Այնուամենայնիվ սեփական ընտրությամբ լսելիքը, դիտելիքը որոշելը մի փոքր սահմանափակում է սեփական տվյալ մարդու սեփական կրթության շրջանակներում։ Իսկ դա մշակել, ձևավորելու ֆունկցիա չունի, արդյոք ինքը FM ռադիոկայանը, հեռուստաընկերությունը եւ այլն։ Ցանկացած ԶԼՄ-ը, ցանկացած ԶԼՄ-ը ունի 3 խնդիր, դրա մասին բազմիցս խոսվել է, այսինքն դա կրթել, տեղեկացնել եւ զվարճացնել։ Թե որքանում ենք մենք կրթում, այսօր ռադիոն կրթող հանգամանքի հանդիսանում, չեմ կարող ասել, թերևս ամենաքիչը նշված երյակից։ Շատ լավ զվարճացնում ենք, հնչեցնում ենք երաժշտություն, կան ծրագրեր, երիտասարդները զրուցում են եթերից, SMS-ներ են ուղարկում, ընթերցվում են SMS-ները, մի խոսքով զվարճալու հարց, զվարճանալու հարցը կարծես թե լուծված է։ Տեղեկացնելու շատ-շատ ռադիոկայաններ ժամը 1 ունեն լրահոս, հա, ժամագլխին սովորաբար տեղեկացնում են ընթացիկ նորություններին, կարծես թե այդ խնդիրն է լուծված, բայց կրթել, այսինքն կրթական ծրագրեր, որոնք օրինակ նախկինում կային, հա, խորհրդային տարիներին կային ծրագրեր, որոնք օրինակ հեքիաթ են երեխաներին պատմում, կային ինչ որ ծրագրեր, որոնք որ ճանաչողական, այսպես բնույթ էին կրում, կամ չգիտեմ, հանրամաչելի, այսպիսի գիտական հարցերին էին առաջանում, կային այդպիսի ծրագրեր, որոնք այսօր ցավոք չկան, իհարկե մի քանի ռադիոկայաններ էքսպերիմենտի կարգով փորձի տեսակետից ինչ որ հետաքրքիր տեղեկություններ են տալիս, օրինակ լրատվական ներողություն, գովազդային բլոկ ավարտվելուն պես միգուցե մի հետաքրքիր փաստ են ներկայացնում, որը որ ինչու ոչ, նաև այսպես ընդհանուր ինտելեկտի բարձրացմանը կնպաստի, բայց դա այնքան քիչ է, չեք պատկերացնի, որ թերևս կրթելու խնդիրը այսօր ունեն ոչ միայն ռադիոկայանները, դեռ չխոսենք հեռուստատեսության մասին։ Բնականաբար, եւ գուցե այս գործառույթի ակտիվացմամբ կարողանանք ավելի ակտիվացնել նաեւ ռադիոյի հանդեպ հետաքրքրությունը, անգամ մրցունակ դարձնելով օնլայն ռադիո հեռարձակումներին։ Դե դա թերևս կարող է լինել այն դեպքում, եթե չափազանց օպերատիվ լրատվություն հեռարձակվի եթեր, անալիտիկ բնույթի ծրագրեր, դրանով մենք թերևս գրավենք ավելի հասուն տարիքի ռադիոն կնդրին։ Երիտասարդներին գրավելու եղանակ չեմ տեսնում, անկեղծ ասած, որովհետև սոցիալական ցանցերում այսօր այնքան մեծ է ընտրությունը մեկը մյուս հետ ինֆորմացիա փոխանակելու, կա ինտերակտիվ հնարավորություն, այսինքն ինչ չունի ցավոք սրտի շատ-շատ ռադիոկայաններ, միայն թե կարող են ունենալ SMS հաղորդագրություն ուղարկել կամ հեռախոսազանգ ունենալ, իսկ սոցիալական ցանցերում եւ առասարակ համացանցում այսպես շատ-շատ մեկը մյուս հետ շփվելու այսպես միջոցները թույլ են տալիս շատ ավելի ընդարձակ մեկը մյուսի հետ առնչվելու, փոխանակելու երաժշտություն, տեսանյութեր, ինչու ոչ նաև տեքստային ինֆորմացիա, որը որ կարծես թե կամաց-կամաց ռադիոյի դերը կնվազեցնի։ Բարի երեկո։ Բարի երեկո։
Նախ պիտի խնդրեմ ձեր կարծիքային առումով, թե որքանով են հայկական ռադիոընկերությունները, ռադիոկայանները մրցունակ լրատվություն տրամադրելու առումով դրա անաչառության տեսանկյունից, հատկապես եթե նկատի ունենանք, որ Հայաստանում հասանելի են նաև ոչ հայկական ռադիոները։ Վերահեռարձակվող ռադիոկայանները Հայաստանում հասանելի են շատ վաղուց։ Ասեմ, որ եւ այդ ռադիոները, եւ հայաստանյան ռադիոները ճիշտ եւ օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրելու հնարավորություն ունեն։ Եվ կապ չունի, ռադիոն հեռարձակվում է Երևանից թե Ռուսաստանից։ Ես կասեի, որ հայկական ռադիոները նույնիսկ ավելի շահեկան դիրքերում են գտնվում որոշ առումով, քան վերահեռարձակվողները։ Մենք ինչպես ենք կազմում ռադիոծրագրերը, ինչն է ավելի կարևորվում, ունկնդրի պահանջը, գովազդատուի ճաշակը, պահանջը, թելադրանքը գուցե։ Չեմ կարող խոսել այլ ռադիոընկերությունների մասին։ Ես այնտեղ չեմ աշխատում եւ միայն կողմնակի հայացքով կարող եմ դիտել։ Ինչ վերաբերում է մեզ, մեզ մոտ գովազդատուն չի թելադրում, ասենք, անել այսպիսի կամ այնպիսի հաղորդում։ Մենք նույնիսկ նման միտք ունենք։ Գոյություն ունի երկու աստված եւ մեկ աստվածուհի։ Աստվածուհին Ավրորան է, իսկ աստվածները ռադիոընկնդիրը եւ գովազդատուն։ Մենք այդ ամենը հավասարաչափ ենք բաշխում։ Իսկ առաջին հերթին իհարկե կարեւոր է ունկնդրի կարծիքը, որովհետեւ եթե այն բացասական լինի, որևէ գովազդատուի դա առհասարակ հետաքրքիր չի լինի։ В равных долях. Քանով է առաջնային դառնում ռադիոյի համար այն գործառույթը, որ կարծես թե պարտադիր է բոլոր լրատվամիջոցների համար՝ դաստիարակչական կրթական ծրագրերի իրականացումը։ Что касается образовательных программ, ինչ վերաբերում է կրթական ծրագրերին, դա նախկինում մնաց։ Հիմա շեշտը դրված է ինֆորմացիայի վրա։ Մենք ունենք իհարկե նաև ճանաչողական բլոգեր, որ կոչվում են գիտունիքներ, բայց առաջին հերթին ինֆորմացիան է։ Մարդիկ հիմա ավելի մոբիլ են դարձել, ավելի շատ են տեղաշարժվում, եւ կարիք կա առաջին հերթին ինֆորմացիայի, հետո որակյալ, լավ երաշխության։ Այսօր ռադիոյում կրթականը երրորդ-չորրորդ պլանում է, գոնե մեզ մոտ։ Շատ հետաքրքիր է իմանալ, թե որքանով հայաստանյան ունկնդրին անհրաժեշտ է երկլեզու ռադիոկայան։ Սա ինչ է տալիս ունկնդրին եւ հենց իրեն ռադիոկայանին։ Что касается двоязычия, մենք կարող ենք ասել, ինչպես դա եղավ։ Նման խնդիր մեր արչեվ չենք դրել՝ հեռարձակվել երկու լեզվով։ Այսօր արդեն երեք լեզվով՝ հայերեն, անգլերեն եւ ռուսերեն։ Օրինակ, երաշտական բլոկերի ձևավորման կամ երաշտական հագուստի հետ կապված մենք կանգնեցինք խնդրի առաջ, որովհետեւ չկար ձայների ընտրություն։ Այստեղ գիտեք ինչպես է. կա մի ձայն, որ կարդում է գովազդ, հետո ուրիշ բան, հետո մեկ այլ բան։ Մենք ուզում ենք տարբերվել, այդպես չանել, սակայն ընտրություն չկա։ Չունենք դիկտորների, ռադիոհաղորդավարների նորմալ դպրոց։ Մեզ պարզապես պետք է ձայն, որ ուրիշ որևէ տեղ չի հնչում։ Հայաստանում դա հնարավոր չէ գտնել։ Մասնագիտական լավ որակավորում ունեցող կադրերի քանակի մեջ, եթե այնուամենայնիվ վճարման համակարգի, որովհետև բոլորս էլ գիտենք, որ կան անհատականություններ, որոնք ֆինանսական խնդիր լուծելու համար տարբեր տեղերում են աշխատում։ Нет, мы готовы платить. Խնդիրը դա չէ, մենք պատրաստ ենք վճարել, ուղղակի համապատասխան դպրոց չկա, չկան ոչ կանացի, ոչ տղամարդու ձայներ, գումարն այստեղ կապ չունի, ցանկացողներ չկան, կատրերը քիչ են, եթե Ռուսաստանում մենք նման խնդիր չունենք, այստեղ ընդամենը 12 ձայն ունենք, որոնք բոլորը գովազդ են կարդում, իսկ մեզ մոտ նման սկզբունք կա, նույն մարդը չի կարող տարբեր բաներ կարդալ։ Կարծում եմ կհամաձայնեք, որ նախկինում հայկական ռադիոյի համբավը իրավամբ մեծ աշխարհագրական տիրույթ էր գրավում, եւ դա նաեւ արդյունք էր նրա, որ ռադիոն ինքը կարողանում էր այդ մասնագետներին ստեղծել եւ ներկայացնել հենց այնպիսին, ինչպիսին, որ նրանք կարող էին ներկայացնել մեր իրականությունը։ Հիմա ռադիոկայանները այս խնդիրը լուծելու հարց դնում են իրենց առջև եւ ունեն այդ հնարավորությունները։ Ну, понятие армянское радио. Դե հայկական ռադիո ազգացությունը մի քիչ հումորի հետ է ասոցացվում ողջ աշխարհում։ Այն ժամանակ իհարկե կային մասնագետներ, բայց պահանջներն էին ուրիշ, կյանքներ ուրիշ, ռադիոյի ձայններ ուրիշ։ Այսօր նման ուղղություն կա ամերիկյան, որին կրկնօրինակում են նույնիսկ ռուսները։ Ամերիկացիներն այստեղ առաջատար են, նրանք վաղուց ունեն FM ռադիո։ Գուցե անցումային շրջանից է, չգիտեմ, բայց մենք դպրոց չունենք։ Այն նոր է ստեղծվում, 10-20 տարի հետո կհայտնվեն մասնագետներ։ Այն մարդիկ, ովքեր աշխատում են ազգային ռադիոյում խորթային տարիներին, ես չեմ ուզում վիրավորել ոչ ոքի, բայց այդ մարդիկ չեն փոխանցել էստաֆետան, այդպես է ստացվել։ Անրային ռադիոյում աշխատողներին փոխանցել են, բայց մասնավոր ռադիոներին ոչ։ Այնտեղ ավանդույթները շարունակվում են, դե իհարկե մասնավորներն էլ իրենց դեմքն ունեն։ Այսինքն, այնուամենայնիվ մենք որոշակի չափով գոնե հանրային ռադիոյում հայկական ռադիոյի ավանդույթները կարողացան են պահպանել։ Однозначно. Не, они сохранили, но мы говорим про частные радио. Միանշանակ նրանք պահել են, շարունակում են ավանդույթները, բայց մենք խոսում ենք մասնավորի մասին, բայց որպես մասնագետ պետք է օգնեին մասնավորներին։ Դա իհարկե տեղի չի ունեցել տարբեր պատճառներով, հենց ռադիոընկերությունները չեն ցանկացել կամ այլ պատճառ։ Իհարկե ամեն ռադիոյի ճանապարհով է գնում։ Դա բավական ուրախալի փաստ է, այսինքն բազմազանություն ունենք ռադիոկայանների, FM ռադիոկայանների դաշտում։ Если честно, то да.
Այո, ունենք։ Շատերին կարող է թվալ, որ նույն բանն է, նույն երաժշտությունը, նույն մարդն է խոսում։ Իրականում ամեն ռադիո ուրիշ է, իր դեմքով ինչպիսին էլ այն լինի։ Երբ լսում ես, հասկանում ես, որ հաճախականության վրա ես, ով է աշխատում այնտեղ, ում համար եւ ում հետ։ Խմբագրի այսօրվա հյուրերի համար պատրաստել ենք երկու ընդհանուր հարց։ Դրանցից առաջինը հետևյալն է։ Տարածված կարծիք կա, որ ռադիոն այսօր մոտենում է իր մայրամուտին, քանի որ բարձր տեխնոլոգիաների զարգացումը կարող է զրկել մրցակցության հնարավորությունից։ Ինչ կասեք այս առնչությամբ։ Ես համարում եմ, որ ռադիոյի հեռանկարը ինտերնետի մեջ է, բնական է, եւ ընդհանրապես շատ էր, եւ հեռուստատեսության այդ թվում, որ մարդիկ կարողանան ընտրել այն, ինչ ուզում են լսել եւ ընտրել այն, ինչ ուզում են դիտել, եւ ոչ ոք իրենց չի կարա պարտադրի, իսկ ինտերնետը դա թույլ է տալի, աշխարհում նման փորձ կա, շատ զարգացած երկրներ արդեն դա ունեն, եւ ես համարում եմ, որ դա լավ ձև է։ Ուղղակի մեզ դեռ անծանոթ է, մենք դեռ չենք իմանում, երբ արդեն առնչվենք, երևի շատ հետաքրքիր ճանապարհներ կբացվի։ Ես հասկանում եմ, որ ռադիոն դեռ ունի հեռանկար, որովհետև մարդը դեռ ականջներ ունի, որովհետև ռադիոն միակ լրատվամիջոցն է, որը հնարավորություն է տալիս ինչ որ մի բան անելուց լսես, ինչ որ մի ինֆորմացիա ստանաս, պարտադիր չի, որ ձերքերդ եւ ոտքերդ կարող են ուրիշ գործով զբաղված լինել։ Հեռուստատեսությունը մի քիչ սահմանափակում է դա, որովհետև դու պետք է ստիպված աչքերով նայես։ Դե կարող ես լսել, բայց անկախ քեզանից անպայման ուզում ես դիտել։ Այդ դեռ ակաճներ ունենք, հլը ռադիոն երևի ինչ որ մի ժամանակ հնարավորություն կա, ինտերնետն էլ հետո դեռ զարգանալու տեղ ունի։ Իմ ունեցած ինֆորմացիայով շատ երկրներում դա բավականին լավ արդյունք է տվել։ Այն որ ասենք ռադիոկայանները շատ մտածված արդեն հայտնվել են ինտերնետներում եւ ինտերնետում եւ ավելի ազատ են եւ ավելի մեծ ծավալի նյութ են տեղադրում եւ ավելի պատկերավոր ամեն ինչով։ Ու ասեմ, որ այս դեպքում ձևաչափը աշխատում է լոկալ խմբի համար, դա լավ բան է։ Արդեն մարդիկ, այն մարդիկ, որոնք տեսնում են եւ հետաքրքրվում են, նրանք էլ հենց անընդհատ դիմում են այդ տիպի լրատվամիջոցին։ Մեր ռադիոկայանները գիտեք ոնց են, մեկը նստում է եւ միացնում է, լսեց, դուրը չեկավ, փոխում է եւ սուտ է, որ ինչ որ մեկը սիրահարված է, ինչ որ մի ռադիոկայան է լսում, նա լսում է այն, որ այս մի 16-17 FM կա, որտեղ ինչ իրան հետաքրքիր եղավ, նա էլ կլսի։ Ռադիոները կլինեն, բայց որքանով կլինի մեծ հետաքրությունը նրանց նկատմամբ, կարծում եմ այսօր մենք կարող ենք խոսել ավաղ նվազման մասին զգալի, եւ առաջիկայում կարծում եմ շատ ավելին, քան մենք կարող ենք հիմա պատկերացնել։ Ինչ վերաբերում է տեխնոլոգիաներին, որոնք ներդնում են, ասեմ, որ այդ խնդիրներն ունեն նաև հեռուստաընկերությունները, սակայն իրականում երկուսն էլ, ինչպես նաև թերթերը, ոչ մի տեղ չեն կորչի։ Ճիշտ է, ռադիոն ինտերնետով հեռարձակվելու մեծ հնարավորություն ունի, բայց պետք է կարևոր մի բան հաշվի առնել. Օնլայն ռադիոն մագնիտոֆոն է, որը կենթանի չէ։ Ռադիոն նրանով է լավ, որ ունի հետադարձ կապի հնարավորություն, կա շփում, իսկ օնլայն ռադիոյում ոչ լուրեր կան, ոչ էլ հետադարձ կապ։ Այսինքն ինտերնետը չի կարող կլանել ամեն ինչ, ինտերնետն իր տեղը կզբաղեցնի, որում կլինի նաև հեռուստատեսություն ու ռադիոն, բայց դա ընդամենը մի ուղություն կլինի, ոչ ավելի, այսինքն ոչ մի վտանգ չենք տեսնում, բացարձակ։ Մեր հյուրերին խնդրեցինք նաև ներկայացնել հայկական ռադիոյի այսօրվա խնդիրները։ Ես ինչքան հասկանում եմ, հիմա մեր երկրում թվայնացման մասին են խոսում, ճիշտն ասած շատ քչերն են պատկերացնում, թե դա ինչ է և թե ինչպես պետք է կատարվի, բայց ամեն դեպքում դեռ մենք մոտավորապես մի տարուց ավել դեռ ունենք ժամանակ, որ FM դաշտը ամբողջությամբ թվայնացվի։ Ես չգիտեմ, դրանից հետո արդեն կարելի է հանդիպել եւ ասել ինչ խնդիրներ կա, մենք հենց տեսնենք դա տեխնիկապես ինչպես է լուծվում, որից հետո արդեն կարելի ասել, բայց ընդհանուր հիմնական խնդիրները ոնց որ թե միշտ էլ կլինեն, դա ամենակարևորը, ուրեմն այն այնպիսի ծրագրեր անես, որ ապահովես ինչ-որ մի ռեյտինգ, որ կարողանաս գովազդատուներ ունենաս, և գովազդային դաշտն է, որը պետք է լինի շատ ճկուն և ազատ։ Մեզ մոտ այդպիսին չկա։ Համենայն դեպս ես մտածում եմ, որ մենք մի երկու տարում բավականի շոշափելի փոփոխություններ կզգանք հենց ռադիոդաշտում, երկու տարվա մեջ, 2-3 մաքսիմում, կերևա դա։ Ռադիոյի համար այսօր հենց ունկնդրի խնդիրն է, ինչու որ ցանկացած ռադիոկայան այսօր կանգնած է այդ խնդրի առաջ, չնայած նրա, որ բավականին մեծ է մրցակցային դաշտը,
Շատ ռադիոկայաններ այսպես պարզապես շատ նման են մեկը մյուսին, չունեն դեմք։ Եվ դա խնդիր է։ Եվ պետք է նաև հասկանալ, որ այսօր ռադիոյի այսպես գովազդի գները եւ ընդհանուր եկամուտը թույլ չեն տալիս պահել շատ պրոֆեսիոնալ անձնակազմ, ինչ որ զարգանալ թե տեխնիկապես, թե նաև ինչ որ ծրագրային առումով։ Եվ որպես հետևություն իհարկե շատ ռադիոկաներ այսօր գոյատևման խնդիր ունեն, որքան ես նկատել եմ։ Իսկապես այսօր շատ ռադիոկաներ ստիպված են լինում կրճատումներ անել աշխատակազմում, կրճատել խոսքը եթերում, այսպես նախապատվությունը տալով պարզապես հնչող երաժշտությանը։ Եվ դա չի վկայում իհարկե դա ազդանշաններ են, որոնք խոսում են նրա մասին, որ ռադիոն կամաց-կամաց կորցնում է իր դիրքերը, որոնք թեկուզ 90-ականներին թերևս նկատելի հաջողություններ ունեին, ասենք այդպես։ Տիվ մեկ խնդիրը կադրերն են, մեզ համար դա այստեղ խնդիր է։ Եվ երկրորդը գովազդն է, իհարկե հիմա նոր օրենք կա գովազդի մասին և այդ առումով խաղի կանոններ են ստեղծվել, որոնք մեզ օգուտ կտան։ Խնդիր է նաև գովազդի արժեքը, որ կարող էր համեմատվել գոնե Հարևան Վրաստանի հետ, այնտեղ ռադիոընկերությունները մի քանի աստիճան ցածր են, բայց գովազդի գները մի քանի անգամ բարձր են։ Ասա ինչ ռադիոկայան ես նախընտրում, ասեմ ինչպիսի երաժշտական ճաշակ ունես։ Քանի որ Հայաստանյան ռադիոեթերում իսկական մրցակցություն է, երաժշտական մրցակցություն։ Ամբողջ հարցն այն է, թե ով առաջին անգամ ու դրանից հետո բազմաթիվ անգամներ կհնչեցնի հերթական նորելու կաստղի երգը, եւ ոչ այն, թե ով առաջինն ու ամբողջական կանդրադառնա հասարակությանը հուզող խնդիրների։ Իսկ գուցե այդպես ավելի լավ է։ Մեր ժողովրդի հոգսերն իսկապես այնքան շատ են, որ մի քիչ երաժշտությունը չեր խանգարի, բայց այստեղ մի հարց է առաջանում։ Ռադիոյի վերջո նվագարկիչ է, թե լրատվամիջոց։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am իրադարձություններն այնպես, ինչպես կան։